Աշխարհի ամենաապահով գրքում զենքը ձեռքին։ Հիվանդասենյակ մտնողին Արծվիկը դիմավորում է հենց այսպես. Թշնամու ռմբակոծությունից վիրավորված փոքրիկն արդեն լավ է, գլխի վիրահատությունը հաջող է անցել։ Վիրավոր ոտքն ու ձեռքը դեռ ցավում են, բայց բժիշկներն ասում են կանցնի։ Մարտունիում վիրավորված փոքրիկի ծնողների համար դեպքը վատ երազի է նման, ծայներ են լսել, հավաքվել են ու ապահով վայր շտապել, բայց միջև ճանապարհ ընկնելը հենց նրանց տան մոտ ռումբ է պայթել։ Փոքրիկ աղջիկս 8 տարեկան, տեղում մահանում է, մեր հարևան մի կին տեղում մահանում է, կինը ծանր վիրավորվում, փոքր երեխես 2 տարեկան, 4 ամսեկան ծանր վիրավորում, բայց էլի չեմ կորցնում ինձ, ավտոն խոդում տամ տանում հիվանդանոց։ Երեխային Ստեփանակերտում օգնություն են ցույց տվել ու Երևան տեղափոխել։ Սուրբ Աստվածամայրում վիրահատել են։ Հիվանդանոցում այս պահին նաև արցախցի այլ երեխաների են բուժում։ Ամենածանրը դա Գևորգյան Ռոբերտն էր Մարտակերտից։ Ռոբերտը թշնամու անոթաչուի հարվածից է վիրավորվել, ԱԹՍ-ի հարվածից մեքենան ձորն է գլորվել։ Ռոբերտը ծանր վնասվածքներ է ստացել, տղան կոմայից արդեն դուրս է եկել, բայց վախը չի անցել։ Չի խոսում, բայց ժեստով հաստատում է, արդեն լավ է։ Գիտակցությունը աստիճանաբար վերականգնվեց, այսօր նաև զոնդը հանեցինք և ուտում է ինքնուրույն։ Վերակենդանացման բաժանմունքում Նարեկն էլ է մեզ նույն ժեստով դիմավորում։ 14 տարեկան տղան հիվանդանոց է տեղափոխվել 3։ Վարդենիսից է դաշտում աշխատելիս են եղել, երբ անոթաչուի թիրախում են հայտնվել։ Եկավ ընկա մեր դաշտի մեջ, ձենի վրա փախանք, ընկավ տրակով, տրակցից երեխեն վիրավորվավ։ Նարեկի առողջական վիճակում այսօր արդեն դրական տեղաշարժ կա, լավ է և բժիշկներին և ծնողներին է ասել։ Արփի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։